Ողջույն սիրելիներս, ձեզ հետ Մանուշակ Նեմենջլիմ եմ եւ այս վիդեոյի ընթացքում ձեզ հետ կտիսնեմ 16 կատալոգի իմ գնումներով առաջին մասով։ Եվ առաջին բանը, որ ուզում եմ ձեզ ցույց տալ, կոդ 11574 գլխի այս մերսիչն է, որը նախատեսված է եւ մերսելու եւ լվանալու համար։ Շատ լավ արձագանքներ եմ լսել նրա մասին եւ հենց այսօր շտապում եմ տանել տուն փորձարկել ու եթե իրեն արդարացնի, մի առանձին վիդեո կնկարեմ հենց իր համար։ Հաջորդ նորույթը, որ կարծում եմ բոլոր տնային տնտեսուհիներին դուր կգա, հա, այսպիսի գեղեցիկ հարմարանք է, կոդ 11590, որի մեջ կարելի է պահել և անձեռուցիկներ և թելեֆոններ։ Այս հատվածից տեսեք, ամրացվում է պատին, ունի իր հետ համապատասխան մեխեր, ամրացվում է պատին և ընդամենը այստեղ տեղադրվում է հարմար, ու ես հատվածից պետք եղած ժամանակ կարողանում եք վերցնել։ Վերցել եմ այդ Don Faberlic շարքից կոդ 11454 այս գեղեցիկ շերեփը, միայն շերեփներ որ չունեի, դա էլ վերցրեցի։ Հիմա անցնենք այս հատված, ուրեմն այստեղ շամպուններ, մեր Ultra Power շարքի շամպունները շատ լավն են, շատ հավանել եմ, ունորից եմ վերցել, նախորդ վիդեոներում երևելի տեսել եք, որ վերցել էի, դե Logan-ի գելեր, իմ սիրած լակրեմները և այստեղ մեր նորույթներից ձևավոր օճառներ, փաթիլի, կեքսի և խոզուկի տեսքով փակեն, այստեղ չի երևում, բայց իրանք այդպիսի տեսք ունեն, ձևավոր են։ Եվ վերցրել եմ այս սիրուն պուպուշ խոզուկները, մագնիսներ, թիթիս խոզուկը, երեք հատ վերցրել եմ, մեկը այստեղ, մեկը տուն, մեկն էլ կնվիրեմ ինչ-որ մեկին։ Մեր զիմաշարքի նորություններից մարմնի համար, մարմնի և դեմքի համար նախատեսված կրեմ, շրթունքների բալզամ և կրեմ նախատեսված ձեռքերի համար և դեմքի համար առանձին։ Եվ այստեղ մեր նորույթների մի ամբողջ շարք Flor de Provence շարքից, ռոզա և ֆիալկա, ասեմ, որ վարդյոտ այդքան չեմ սիրում, բայց երևի Մանուշակի առկայությունն էր, որ ինձ դուր եկավ, հա, այսպես կարելի ասել, Մանուշակի հոտը կոտրում է, վարդի են սուր հոտը, որին սովոր ենք, ամբողջ շարքը այսպես վերցրել ենք ուղղակի փորձարկման համար։ Եվ ինչպես տեսել եք, այս կատալոգներում նորություն կար մեր թղթե տոպրակների մեջ, սրանք էլ շտապել եմ վերցնել և երևի կրկնակի նորից կպատվիրեմ, որովհետև հաստատ տոներին սրանից չեք գտնի, գոնե միշտ այդպես է եղել, կարծում եմ ես տարեսպես չի լինի, բայց ամեն դեպքում հին սովորության համաձայն նախապես պատրաստվում եմ։ Իմ սիրելի փրկություն ճաշիկները, որից մեկը հենց հիմա ես արդեն ջուրը եռացնում եմ, որ ուտեմ, խմեմ ավելի շուտ, և տնտեսական շարքից ամփոխարինելի ունիվերսալ միջոցը, որով ես համարյա ամենիչ եմ լվանում, և իմ ամենասիրելի լաքահանիչ միջոցը, որը ես շատ եմ սիրում և միշտ վերցնում եմ։ Այսքանը սիրելիներս, սա իմ պատվերի առաջին մասն էր, շնորհակալ եմ դիտման համար, լավ մնացեք, սպես թյուն։ Հա, մոռացա ասել, չմոռանաք բաժանորդագրվել իմ յութուբյան էջին, այ հիմա արդեն նոր ստեսցյուն։